Միասնենք ձեռքերը կալի մուդրայով, խորը ներշում, ձգվենք վեր, ձգենք գլխագագաթը, ու արտաշունչ բացենք ձեռքերը, ձեռքերը ափերով դեպի վեր ծնկներին, մեջքը ուղիղ, աչուկով ձգվում ենք ներքև, գլխագագաթով վերև, հանգիստ շնչառություն, օրնենք շնչում և արտաշնչում։ Կենտրոնացումը տանենք կտացայր և հետևենք զգացողություններին կտացայրում։ Կենտրոնացումը տեղափոխենք շրթունքներ և հետևենք զգացողություններին շրթունքներում։ Զգացեք, որ նրանք մի փոքր ավելի ակտիվ են։ Զգուշորեն կենտրոնացումը տեղափոխենք կրծքավանդակ, կրծքավանդակի կենտրոն և հետևենք զգացողություններին այնտեղ կրծքավանդակում։ Մենք բոլորս մեր մեջ ունենք մեր ներքին երեխան, մեր ներքին ծնողը և մեր ներքին չափահասը։ Այսօր մենք կապնովելու ենք մեր ներքին երեխայի հետ, նրա հատկություններն են մաքրություն, անկեղծություն, աղաղություն, սեր, հավատ, ճանաչելու ձգտումը, բաց և ազատ ապրելու նպատակը և ձգտումը, նա ցանկանում է սիրել, ճանաչել և լինել սիրված, և փորձեք այդ հատկությունները գտնել ձեր մեջ, ձեր ներսում, միաժամանակ հետևելով զգացողություններին, ձեր ներքին երեխային ուղարկեք սեր, հոգատարություն, ջերմություն, նա մենակ չի, նա պաշպանված է, նա սիրված է, նա ընդունված է այնպես, ինչպես որ կա իրականում,
կտրենք ներշունչ։ Եվ արտաշնչով գնանք այլ ավելի խորը դեպի ներս, դեպի զգացողություններ։ Կատարենք ներշունչ և արտաշնչով ևս 10 անգամ էլ ավելի խորը դեպի ներս։ Եվ կապը մեր ներքին երեխայի հետ կամրանա։ Մենք կզգանք սերը, մաքրությունը, անկեղծությունը, աղոթությունը, առողջությունը, բարեկցանքը։ Ամբողջությամբ մտողի գրկեք ձեր ներքին երեխային, հրաժեշտ տվեք նրան, ու ասեք, որ էլի ետ եք վերադառնալու, ու դուք միշտ իր հետ եք միասին, ու նա ձեր մեջ միշտ ունի արտահայտվելու, սիրելու և սիրվելու իրավունքը, զգուշորեն գրկին վերադարձեք դեպի շնչառություն, բայց այդ շնչենք, արտաշնչենք։ Եվս մեկ ներշունչ, արտաշունչ, գուշորեն շարժենք ձեռքերի մատերը, եթե վերադառնանք այստեղ և հիմա, միացնենք ձեռքերը կրծքավանդակի մոտ, բութ մատերը հպելով կրծոս գրին, եկեք երեք անգամ արտաբերենք օմ եզերքի ձայնը միասին և բարձրաձայն, կատարենք օրը ներշունչ, և դանդաղ զգուշորեն կարող ենք բացել աչքերը։
Անցենք։ Ստացվեց կապնվել ներքին երեխայի հետ։ Ու մենք ինքը կարիք ա ունեցել, որպեսզի դուք իրան գրկեք։ Ոչ այդ տեղը։ Երբ մենք կատարում ենք այս մեդիտացիան շատ հաճախ, մի աչքերից արտասունք գնալ, կամ սկսում ենք խորանջել, կամ ինչ-որ էմոցիաներ ենք ու ներսում, արթնանում, Եվ դա նրա մասին է, որ մեր երկին երեխան ունի այդ հոգատարության, սիրո, ջերմության հարիքը։ Եվ դա լրիվ նորմալ է և սա նաև բուժում է այն տրավմաները, որոնք ունեցել ենք մանկական տարիքում, այն ուշադրության ակասը, սիրո պակասը, արտահայտվելու կարողության պակասը։ Եվ այդ բոլոր պակասները մենք կարող ենք լրացնել։ Ու երբ դու դա անում ես, ժամանակը և տարածությունը այստեղ դեր չեն խաղում։ Դու կարող ես գնալ անցյալ, աշխատել քո մանկական եսի հետ, քո ներսի երեխայի, որովհետև նա միշտ կա։ Եթե մենք մեր ներքին երեխայի հետ չունենք կապի պակաս, հա, խնդիր չկա, մենք ունենք նաև ներքին ծնող, ապա մենք աշխատում ենք արդեն մեր ներքին ծնողի հետ։ Ներքին ծնողը դա նաև, երբ որ մենք մեզ ինչ-որ մի բան թույլ չենք տալիս, արգելում ենք ինքներս մեզ, մեր մեջ պայքար է գնում, արդյոք սա ճիշտ է, թե սխալ, արդյոք ինձ կքննադատեն, թե չէ։ Եվ շատ հաճախ մենք սկսում ենք զբաղվել ինքնակննադատությամբ։ Սա նաև մեր ինքնավստահություն։ Իսկ երկրորդ աշխատանքը, որ պետք է կատարել, դա պետք է աշխատել մեր ներքին ծնողի հետ։ Մյուս դասին մենք աշխատենք մեր ներքին։ Եվ այս մեդիտացիաները չպետք է սահմանափակվեն միայն այստեղ գտնվելով, միայն այս դասերին, դուք այն կարող եք կատարել տանը, աշխատավայրում կամ ցանկացած տեղ, որտեղ ձեզ համար հարմար կլինի։ Այսինքն պետք է որոշակի պայմաններ, հարմարություն, մի փոքր լռություն, ժամանակ, և ուղղակի նստել, կապնվել ձեր ներքին երեխայի հետ։ Մեր մյուս դասին մենք կխոսենք մեր ներքին ծնողի հետ կապ հաստատելու ու այնտեղ աշխատանք կատարելու մասին։ Եվ հավատացեք, երբ դուք այս աշխատանքը կատարում եք, դուք փոխվում եք հիմա, փոխելով այնտեղ անցյալը, մենք սկսում ենք այլ կերպ նայել իրավիճակներին, կյանքին, ինքներս մեզ, մարդկանց, բնությանը, կենդանությանը և նույնիսկ անկենդանի։ Եվ սրանք պրակտիկաներ են, որ պետք է կատարեն բոլորը, որովհետև այդ համոզմունքները, տրավմաները չհասցնելու, բավական չափով սիրված չլինելու, բավական չափով ուշադրություն չունենալու խնդիրները, մենք շատ են տարածված, շատ շատ, որովհետև կենցաղային կյանքը դիպում է, որպեսզի այդ բոլոր, այսպես ասած, փորձությունների մեջով անցնենք մենք։
Ամեն դեպքում, եթե ծնվել ենք այս մոլորակի վրա եւ հիմա կանք, եմ միշտ հասկանալ, որ մենք ունենք աճելու տեղ, աշխատելու տեղ, զարգանալու տեղ, փորձ ձեռք բերելու տեղ. Եթե ինչ-որ մեկի մոտ ինչ-որ մի կողմը հերիչի, այսպես ասած, զարգացած է, նորմալ է, եկ այլ ուրիշ կողմից նա կունենա ինչ-որ մի բան էլի աշխատելու համար. Եթե դու չունես աշխատելու տեղ, այսպես ասած, ամբողջությամբ մաքուր ես, եւ ամբողջությամբ զարգացել ես, գիտակցությունը դա ամբողջությամբ բացվել է, դու արդեն պայծառացած ես, դու արդեն Բուդդա ես. Եվ դու այս մոլորակի վրա էլ անելիք չունես այո։